يا سلام يا سلام كيس شنو راك قالو تناسم يس كيتم وركس شاط تم نغات شل انش كان الواد بانر مارل دو مكاي مرخون مناك չթողեցիր Եթե գիտեմ, որ հիմա դրա ժամանակը չի։ Եթե քեզ պետք լինեմ, ես քեզանից նեղացած չեմ։ Հանգիստեղ իր։ Շնորհակալ եմ, որ չկայիք, չգիտեմ ինչ է լինելու։ Լավ, ես գնամ, դուք էլ այդ վերքը ուշադիր կլինեք։ Նորմալ է, դուք զանգեք պարոն գնունուն, ասեք, որ հասել եք արդեն։ Հա, հեսա հա, հեռախոսս վերցրել եմ։ Լավ, ես կզանգեմ։ Չի վերցնում։ Չէ։ Զարմանալի է, սպասում էր։ Լավ, ոչինչ, ես հետո կխոսեմ հետը։ Դուք ձեզ լավ եք զգում։ Հա, ոչինչ։ Լավ, հանգիստ եղեք, մեր տղաները ստե կհսկեն մի քանի օր։ Եթե ինչ-որ բան պետք է։ Չէ, ամեն ինչ լավ է, ուղղակի չգիտեմ այդ ավետից էլ ինչ սպասեմ, լրիվ գժվել էր։ Հանգիստ եղեք, ոչ մի բան չի լինել։ Շնորհակալ եմ։ Ստեսցի։ Հաջողություն։ Thank you.
ինչ եղա նու։ Amin!